Ուրեմն հիմա գործը քննության փուլում է։ Ես ներկայացել եմ այս դոկումենտները, որ ուզում եմ ձեզ ներկայացնել։ Այս ով ինձ ներկայացել է այս դոկումենտը, կանչել են քննության, ինքը իսկապես փախստի մեջ է։ Այս փաստաթղթերը ժամանակին Վարդանյանը, Ռուբեն Վարդանյանը, ուղարկել ժամանակ, որ Ռուբեն Վարդանյանը բանկի խորհրդի նախագահն էր, ուղարկել է Ամերիկա բանկը ստուգման արդյունքների թերություններ են, ընդհանուր արդյունքները չեն։ Այս թերությունները իմ ձեռքը անցել է ազատ Ավակյանի կողմից։ Նա բերել էր ներկայացնելու բանկին, ցույց տվեց ինձ, ասի ազատ կարելի ես նայեմ այս դոկումենտը։ Փնայի, նայեցի ես, քսել բանը կոպիա արեցի, այդ կոպիան վերցրեցի ինձ մոտ։ Եվ ես 7 ամիս, ես ճիշտ ասած լռում էի, սպասում էի, որ իրենք մարդկային ձևով ինձ հետ վարվեն։ Ոչ մի տեղաշարժ չեմ տեսնում, բոլորը իրենց գործը արել, նստել են, թե մթոն ոչ մի բանից տեղություն չունեն, ոչ Վարդանյանը, ոչ բանկի մնացած ղեկավարությունը, ոչ, ասենք, Աշոտ Սուքյասյանը, ոչ Կաճոյանը, ոչ նախկին մեր վարչապետ Սարգսյանը, ոնց որ ոչ մեկը տեղյակ չլինի։ Պարոն Հայրապետյան, ինչ է ապացուցվում այս փաստաթղթերով, դուք ուսումնասիրել եք, ավելի մանրամասն կասեք, թե այդ խախտումները ինչի են հանգեցրել։ Այս փաստաթուղթը ներկայացնում է նա, որ ստուգողները ստուգել են բանկը, մեծ սխալներ կա բանկում, որ այդ սխալների հիման վրա ինձ ցնկացել են։ Ներկայացված է, որ մեծ գումար են դուրս գրել, որը չի թույլատրվում, մեծ բիզնես ծրագիր է կազմված, որի համար վերցրել են $6,000 կազմել է բանկը, բիզնես ծրագիրի համապատասխան ոչինչ չեն արել, բիզնես ծրագիրը անտեսել են, գումարները փոխանցել են օֆշորային գոտի այդ 3 անձնավորության անուններով, ընդդեմ էս գումարը հետ են բերել, դուրս են գրել, մեքենա են առել, տուն են առել, ինչ չգիտես ինչ են արել, չեմ իմանում։ Հիմա ես ամբողջ Հանրապետության նախագահին, վարչապետին, հմիկվա վարչապետին, դատախազին, էլ տեղ չի մնացել, գրել եմ, բոլոր հիմքերը գնում են քննիչի մոտ։ Հա, ես չեմ տեսնում ոչ մի տենց բան, որ սրանցը բերեն քննության։ Մենակ ինձ են քննում, հետո էլ ինձ ուզում են առերեսում անել Աշոտի հետ, որը ինձ բոլորովին իմաստ չունի նրա հետ հանդիպելու, նա ընդամենը գործիք է, ինձ հրավիրել է նախարարության նախարարը, ինձ հրավել է վարչապետը, ինձ հրավիրել են, որպեսզի 23 կազմակերպությունների հետ միասին աշխատենք, ես ունեմ բիզնես ծրագիր, ունեմ լիցենզիա, բոլորը ես ունեմ, այդ բոլորը տեսել են։ Հիմա ես չգիտեմ ինչ ա լինելու իմ ճակատագիրը, ինչ է անում այսօր բանկը, ուրեմն ամբողջ ունեցածը, որ այսօր արժի 100 միլիոնի, ամեն տեղ գնալուց 10-20 միլիցիայով գնում փակում, ինձ վարկաբեկում, գնացել է ծովազարդ դռները փակել, բան, այն դեպքում, որ 2 հատ օբյեկտը վերցնելուց իրենց հարցը փակում է, լկտիության աստիճանը չեմ կարողանում ես տեսնի, բանկի լկտիության աստիճանը ես չեմ կարողանում տեսնի, մեր հասարակության լկտիության աստիճանը ես չեմ կարողանում տեսնի, մենք ուր ենք գնում, որտեղ է մեր վերջը, ես չգիտեմ։ Ես տվել եմ նախաքննության մարմինին սա, նախաքննության մարմինը սրան կանչել է մի անգամ քննության, այդ ազատ կոչեցյալը հիմա փախստի մեջ է։ Ես ուզում եմ սա հրապարակեմ, որ չփակեն սրան։ Իմացա, ես ուզում եմ հրապարակեմ, որ այս բանկը հասկանա, որ մենք ստեղ չենք թողելու ինքը այս ժողովրդին թալանի, թալանած փողերով բարեգործություն չանի։ Այդ բարեգործությունները կատարում են մեր թալանած, մեզանից թալանած փողերով։ Ձեր կարծիքով ինչու է ձգձգվում նախ նախաքննությունը, ապա նաև կողմերի առերեսումը, որը կարող է շատ հարցերի վրա լույս սփռել։ Ես չեմ կարծում, որ լույս պիտի սփռի, որովհետև եւ վարչապետը նախկին, եւ Կճոյանը, եւ բանկես մնացած խումբը, որը միլիարդատերեր են, կարող են նրա վրա ազդեցություն գործեն, որ նա չխոսի, որ նա կեղծ բաներ ասի, որ նա չասի ինչը կատարվել է, բայց թե ինքը ի սկզբանե ցուցմունք է տվել առանց
data xașan arans cânucan, data xașin carele vor, et bolor gorsnevțiuni, iesem tavalel, iesem carel, im businesse pășmanelu hamar. Iete hanra petucan, varcha pete, hanra petucan, hokevoracana, piti hansa gorsin, carish kangnen, tuk patiasme tes petucan viciacă. Inch piti linie tes petucan viciacă, majorti inch piti linie. Iete hansa gorsi, pășmana hanra petucan varcha pete. Restorel canațela America în despan. Hansa gortă. Voris amboc hanra pe iciune talanes sau să-ți se soră. Duc ce cu zumare resfel așa ți Așotă iranis, voci și ne ca sunt. Așotă monțor, voga gorții la pat ca linii, gorții clinii. În tamen na gorțiche, gorții e tiesin ce are resfel, e temen cu un document ner, e temen cu un pasta tăter, Եթե մենք ունենք ամեն ինչ, ինքն էլ գրել ուղարկել հանրապետության դատախազին։ Ինչ արել եսում։ Ես անհատների համար ոչինչ չեմ արել։ Ես արել եմ Հայաստանի հանրապետության ժողովրդի բանվորի աշխատատեղ ստեղծելու համար։ 10,000 բանվոր պետք է աշխատել։ 10,000 բանվորի աշխատատեղը գողացել է պարոն Սարգսյանը։ Դրա պատասխանը նա պիտի տա։ Ինձ պետք չէ գումարները։ Նա պիտի 10,000 բանվորի պատասխանը տա։ Ես կարող եմ այդ ամեն ինչից հրաժարվել, բայց չեմ հրաժարվել 10,000 բանվորի աշխատատեղից։ Հանրապետյան, եվ ուզում եմ իմանալ ամերիա բանկում գրավադրված ձեր ունեցվածքից ինչ է մնացել, թե արդյոք բանկը ամբողջությամբ այն վաճառել է։ Ես չգիտեմ ինչն է վաճառել, ինչ է թողել։ Հա, ես չգիտեմ։ 100 միլիոնի ունեցվածքը կոպեկներով սրա անուննով է գրանցել, նրա անուննով է գրանցել, սենց դուք չգիտեք մեր այսօրվա խուլիգանները։ Նրանք այլասերված խուլիգաններ են։ Ինչ ասես կարող են անել։ Չգիտեմ ում անունով են գրանցել։ Ես չեմ իմանում։ Ես դրանց մարդ չեմ համարում։ Դրանք հայ չեն։ Դες ինչ է դրանց նպատակը։ Ամբողջ վարչապետի Կճոյանի, Աշոտի այս բանի, բանկի նպատակը ինչ է եղել։ Որ ես 77 տարեկան մարդ եմ, դժբախտ, որտեղ մի տղայի դեպքը դու գիտեք։ Սա էլ որ վերցնեն, ես ինֆակտով կմերեմ։ Էլ չգիտեն խուլիգանները, որ ինձ համար այդ ունեցածը իմը չի, դա ժողովրդի ունեցածը, դա 1000 մարդի վրա գրվածը, իմը չի դա, այդ ժողովրդինը, եթե իմն էլ լինի, ինձ համար նշանակություն չունի, ես աշխատող մարդ եմ, նորից կարող եմ աշխատի, բայց իրանք պիտի մեռնեն, իրանք պիտի գնան, իրանք պիտի կործանվեն։